Լավ թիմա, որակով ֆուտբոլիստներով շատ ֆուտբոլիստներ խաղում են top լիգաներում։ Ուսումնասիրել ենք Թուրքիայի հավաքականին արդեն 3 օրա, գիտենք եւ թույլ եւ ուժեղ կողմերը։ Կփորձենք փակել ուժեղ կողմերը եւ օգտագործել թույլ կողմերը։ Հուսով կստացվի, լավ շատ լավ ենք տրամադրված, բոլորս էլ գիտենք ես ինչ խաղում ես համար, ու ամեն ինչ լավ կլինի։ Երիխը մեծ պրոֆեսիոնալ է, մեծ ֆուտբոլիստ։ Միանշանակ իրա ներկայությունը շատ-շատ կհեշտացներ մեր գործը, բայց ունենք այն, ինչ ունենք ու կպատրաստվենք այս խաղին այն ֆուտբոլիստներով, որ ունենք, բայց միանշանակ շատ-շատ կհեշտացներ մեր գործը, բայց այդ իրա որոշումն է, ինքը բոլորիս ընկերն է, շատ սիրված ֆուտբոլիստ ու բոլորս էլ երևի արգում ենք իրա որոշումը։ Իհարկե մենք ֆավորիտը չենք այս գրուպայում, բայց մենք ամեն խաղին պատրաստվում ենք, ոնց որ վերջինին ամեն խաղին լիովին պատրաստվում ենք, մանավանդ այս խաղը խաղում ենք մեր տանը ու նոր է սկսում ցիկլը ու պետք է շատ լավ խաղ ցուցադրենք, բոլորս էլ դա հասկանում ենք ու հասկանում ենք Թուրքիայի դեմ խաղի նշանակությունը, հիմնական մեր մրցակիցն է, գրուպայում շատ լավ շատ որակով թիմեր կան, փորձելու ենք խաղալ առավելագույնը ամեն մի թիմից։ Ну только начинается отбор, поэтому шансы пока мы сейчас у всех равны. Հավաքը նոր է սկսում, ուստի առնվազն հիմա հնարավորությունները բոլորի մոտ հավասար են։ Խաղացողների վիճակը նորմալ է։ Սկզբում տարբեր վիճակներում էին, բայց հիմա բերել ենք ընդհանուր հայտարարի։ Վաղը կտեսնենք, թե ինչ տեսք կունենան։ Բազմաթիվ նոր տղաներ կան, երիտասարդ տղաներ են եկել թիմ։ Բոլորին բերել ենք ընդհանուր հայտարարի։ Բոլորի հետ ծանոթացել եմ, լավ տպավորություն են թողել, յուրաքանչյուրի հետ առանձնազրույց եմ ունեցել։ Ծախսել եմ ընդհանուր առմամբ 6 ժամ։ Դա իմ մտածումն է, որ իմանա մարդուն, նրա ընտանիքը, ով է, որտեղից է նա։ Խոսել եմ տղաներից իմ պահանջների մասին, այնպես որ լավ ծանոթ եմ։ Սպերցյանի շուրջ խաղը կառուցելու մասին, դա իմ ոճը չէ, եթե Սպերցյանը դառնա առաջատար տանի թիմին, երիտասարդ տղաները փոխվում են։ Մենք չենք հրաժարվի նրանից, որ նա առաջատար լինի, բայց չէի ցանկանա, որ մեկ առաջատար լիներ Հայաստանի հավաքականում։ Ես ուզում եմ, որ ամբողջ թիմն առաջատար լինի, ոչ թե որևէ առանձին խաղացող։ Նախկինում այո, կար Մխիթարյանը որպես առաջատար հայտնի խաղացող, բայց ես ցանկանում եմ, որ նրանք ավելի շատ լինեն։ Շատ եմ ցանկանում, ինչպես ցանկացած մարզիչ։ Տիկնիզյանի հետ եմ խոսել, շատ լավ տպավորություն է թողել, շատ կիրթ դաստիարակված մարդ է, նա հայ է, դրա համար էլ հրավիրել եմ Հայաստանի հավաքական։ Поэтому я его вызвал в сборную Армении.